Եվ այսպես շարունակում ենք Արավոտ լուսոն առաջինի ուղիղ եթերում եւ շարունակում ենք նաեւ երաժշտական թեման։ Մեր հաջորդ իրադարձությունը, որի մասին պիտի խոսենք, վերջերս Ղազախստանի Թուրքեստան քաղաքում անցկացված միջազգային երգի մրցույթն էր եւ մեր տաղավարում է այնտեղ Հայաստանի ներկայացուցիչ եւ մրցույթի հաղթող մեր շատ սիրելի Սուզաննան։ Սուզաննա Մելքոնյանն է մեր տաղավարում, ողջույն եւ շնորհավորում ենք եւ շատ ուրախ ենք, որ այստեղ ես վերադարձել ես հաղթանակով։ Ինչից սկսենք։ Ինչպես մասնակցեցիք, ինչպես որոշեցիք, ինչպես անցա։ Այո, ինչպես որոշեցիք, որ պիտի մասնակցես։ Ես մրցույթի մասին նախասեմ, որ տեղեկացված չեմ եղել, եթե կհիշեք 2 տարի առաջ ես Ղազախստանի Հանրապետության Ալմատա քաղաքում ունեցել եմ արդեն հաղթանակ եւ այս քաղաքի Թուրքեստան քաղաքի կազմակերպիչները մրցույթի այն մրցույթի միջոցով ինձ հետ իրենք են կապ հաստատել, մոտավորապես սեպտեմբերի սկզբերն էր եւ այսօր դժվար չէ, չէ՞, մեդիադաշտով ճշտել կոնտակտ, կապվել մարդկանց հետ եւ նկարագրեցին մրցույթը, պայմանները, նպատակը որն էր, ինչ էր եւ այլն եւ քանի դեռ ես կենթանի եմ եւ իմ ռեսուրսները ներում են, ես պատրաստ եմ բոլոր հնարավոր adekvat միջազգային հարթակներում ներկայացնել մեր երկիրը, բայց դժվարությունը նա էր, որ ի տարբերություն Ալմատայի մրցույթի, այստեղ չկար մեծ սիմֆոնիկ օրկեստր, այսինքն յուրաքանչյուր մասնակից իր գործիքավորումով պետք է ներկայանար, բացառապես ղազախերեն երգերի մրցույթ էր, հենց դժվարը դրանում էր։ Ես այստեղ այո, բայց ղազախերեն երգեր։ Այո, իրենց նպատակներ ղազախական այդ մշակույթին իրենց ծանոթացնել հերթական անգամ տարբեր երկրի մշակութային ներկայացուցիչներին եւ այսպես համախմբել շատ ու շատ երկրների։ Մասնակցումը 19 երկիր։ Բնականաբար այնտեղ կային գերակշռող մեծամասնությունը մուսուլմանական երկրի ներկայացուցիչներն էին եւ այդ առումով ինձ համար շատ դժվար էր լինելով քրիստոնյա, միայնակ մեկնելով այնտեղ, բայց ասեմ, որ կազմակերպիչները շատ լավ են ինձ վերաբերվել ամենայն հարգանքով։ Մենք 2 ամիս այստեղ եղել ենք կապի մեջ, պատրաստվել ենք ցանկացած դետալ, սկսած մուտքերից, երկրների հայտարարություններից, յուրաքանչյուր մասնակից պետք է իր ազգայինով ներկայանար եւ այդ դետալ առ դետալ աշխատանքի ընթացքում իրենք այնտեղից այստեղ արդեն յուրաքանչյուր մասնակցի մասին ունեին կարծիք։ Իրենց ուղարկած երկացանկից պետք է ընտրե իր երկեր եւ յուրաքանչյուր մասնակցի իր դիապազոնին բնորոշ երկեր էին ուղարկում եւ ես ընտրեցի հերթական անգամ սրտով, դեռ չգիտեի տեքստի առումով ինչի մասին է, բայց երաժշտության առումով իմ սիրտը գրավեց, ունտրեցի մեծ ձայնածավալով երգ, որը փաստորեն կոչվում էր Հայրենիք։ Հետո արդեն, ի դեպ, թույլ տվեք շնորհակալություն հայտնել Շուշան Անդրանիկովնային, ով 2 ամիս ինձ հետ շատ բարդ աշխատանք է կատարել, որովհետև ես այդ լեզվին չեմ տիրապետում եւ 21-ից ավել բաղաձայն ունեցող լեզվանտանիքին մեջ երգել ու դարձնել երաժշտական լեզու օտար երկրացու համար շատ դժվար է, շատ դժվար է։ Բայց ուզում եմ անպայման, որ հերոստատիտողն իմանա, որ ես շատ վատառող չեմ այստեղից մեկնել այնտեղ եւ երկող մարդու համարով ներկայացնում է երկիր, դա մեր պատիվն է, ինձ համար հոգեպես ու ֆիզիկապես մասնագիտական բոլոր առումներով շատ դժվար է եղել, բայց կարողացել եմ հաղթել։ Նախախնամությամբ բոլոր մեր արտիստները միշտ նման մրցույթների ժամանակ վատառող չեն դեպքում առաջին։ Անի, դու իսկապես կարդում ես մտքերս, ես դա իր ուզում ասել, որովհետև միշտ այդպես խոչընդոտներ են հաղթահարում, միշտ ինում են նման, բայց հիմնականում Աշուն եւ Գարուն, եթե նկատել եք այդ տարվա, այո, եւ եթե գիտեք այս աշնանը ինչ որ անհայտ ցակման վիրուսներ էին տարածված մեր երկրում եւ ոչ միայն, բայց միշտ կան, միշտ տարածված են յուրաքանչյուր սեզոն։ Գիտեմ, եւ իսա եւս մի բարդ ճանապարհ է, որ պիտի անցնես։ Իհարկե կար վտանգը, որ ես կարող էի այդ պահին վնասել ինչու ոչ իմ ձայնալարերը, բայց կան մարդիկ, ովքեր հիմա ինձ ասում են, դե այդպես էլ չի երգեր, դա ասելը հեշտ է։ Բայց դու գնացել հասել ես այնտեղ ու ներկայացնում ես երգիր, որքանով է ճիշտ այդ ամեն ինչը։ Եվ ինչպես կարողացար հաղթահարել։ Շատ աղոթում էի կուլիսներում, չէի շփվում որևէ մեկի հետ, որովհետև նախ մենակ էի մեկնել, չունեի որևէ տեսակի, այո, տեխնիկապես այդպես էր ստացվել։ Ի դեպ, էկրաններին հենց երգի հեղինակն է իրենց, ինչպես որ օրինակ Մարտին Ցոլակիչը մեր երկրում, մայստրո Երվանդ Երզնկյանը այդ տեսակ կոմպոզիտորը ինքը, եւ ես ընդհանրապես չեմ իմացել, որ իր երգն է, ինձ չէին ասել ու ինքը ժյուրի նախագան էր։ Ինքը ժյուրի նախագան էր, ես ինչու եմ այստեղ հուզվում, որովհետև ասեմ, իմ ելույթից
Իմ ելույթի ժամանակ ես կորցրեցի մոտավորապես այն ամենի, ինչը որ կարող էի անել, մոտավորապես 30%-ը, եւ ես իմ ձևով չկարողացա ներկայանալ, ու ես գրեթե համոզված էի, որ ես Grand Prix չեմ վերցնելու։ Բայց հետո ինձ ամբողջ յուրի կազմը բացատրեցին, որ մենք ֆակտ տեսնում էինք, որ դու վատառող ես, եւ դու զինվորի պես ձիգ կանգնած էիր բեմում, եւ մեկ վարկյան անգամ դու չկոտրվեցիր բեմ, իրենց դուր է եկել իմ, ցիտում եմ իրենց բառերը, պրոֆեսիոնալիզմը անգամ հիվանդ վիճակում։ Բայց այն մարդիկ, ովքեր հետո հեռուստատեսային տարբերակով կտեսնեն, ինձ ճանաչում են, իմ հանդիսատեսը կհասկանա, որ ինձ հետ մի բան այն չի բեմում։ Բայց միևնույն է, մենք իհարկե վաղուց ենք հետևում քո գործունեությանը, սա առաջին մրցույթը չէ, քո առաջին մրցույթը չէ, որտեղ դու ինչպես միշտ հերթական անգամ հաղթանակած ես վերադառնում, եւ անգամ նմանատիպ դժվարությունների դեպքում իհարկե պիտի նաեւ փաստենք եւ ասենք մեր հեռուստադիտողներին, որ արտիստների կյանքը իսկապես անհավանական բարդ է, եւ այդ առողջական նաեւ խնդիրները հաճախ ոչ միայն վիրուսների տարատեսակ կամ մրցածության հետևանք են, այլև պարզապես հատկապես վերջին 1-2 ամիսների ընթացքում մրցույթին պատրաստվելիս այնքան շատ է արտիստի աշխատանքը, այնքան ծառաբեռնված, չեք հասնում, իհարկե չեք հասնում քնել, չեք հասնում սնվել, իհարկե իմունային համակարգն է դժում եւ այդպես բոլոր արտիստները կարելի է ասել հայաստանյան ներկայացուցիչ Դավիթ Ծերունյան։ Այո, Դավիթը իհարկե գիտի, չենք կարող, այո, որովհետեւ հաճախ այդ ամենը չի երևում բեմում, եւ վստահ եմ հիմա դու մի փոքր համեստություն ես անում, ես ուղղակի վստահ եմ ելույթը տեսնելով կտեսնեք, որ ֆանտաստիկ ելույթ ես ունենում, բայց դու իհարկե գլխում ներսում քո գիտես ինչպես պիտի հնչեր այդ ամենը։ Երբ իրականում շատ դժվար է, ես հասկանալով, որ մրցույթ է, ամեն դեպքում մրցույթը մնում է մրցույթ, եւ այնտեղ անկախ այդ նպատակից, վիճակից, որ ղազախերեն երկերն են, հա, հիմքում այդ մշակութային եւ այլն, բայց իմ մրցութային փորձը իրենը ասեց, եւ իրենք շատ էսպես իրենց համար ողջունելի էր, որ իրենց մշակույթին, օրինակ Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչը այդքան հարգանքով է վերաբերվել, եւ վստահեցնում եմ, փոխադարձ հարգանքը կար մեր նկատմամբ։ Այո։ Մեր ինչը չէի կարող ասել, օրինակ արդեն մեր տանն եմ հանգիստ կարող եմ խոսել, շատ ու շատ մասնակիցներ ուղակի իրենց երկրներում լինելով ինչ-որ հայտնի դեմքեր, իրենք մտածում էին, իրենք այդտեղել են հայտնի դեմք, եւ իրենց կհասկանաս դու, Դավիթ, հարիր ձևով չէին դրսևորում, եւ դա զայրացնում էր կազմակերպիչներին, այսինքն բացի մասնագիտական վիճակը, դու նաեւ սովորում ես փոքրիկ մի ինստիտուտում շատ ու շատ դետալներ հաջորդիվ կիրառելու համար։ Եվ այդ փորձը իսկապես քո հսկայական է, բայց խոսելով մրցույթներից, որոնք իսկապես շատ են քո կյանքում, եւ իսկապես արդեն կարծում եմ, քեզ համար հաճելի սովորություն է միշտ հաղթել առաջին հորիզոնականով վերադառնալ Հայաստան եւ պատվով ներկայացնել մեր երկիրը, ինչի համար բոլորս ենք քեզ շնորհակալ։ Ուզում եմ նաեւ մի փոքր խոսենք քո կարիերայի մասին, որպես երգչու, ինչ պլաններ ունես, ինչ ծրագրեր կան, արդյոք կան նոր երգեր, նոր տեսահոլովակներ, ինչ է մեզ սպասվում։ Նախ ասեմ, որ այս տարի այնպես ինչպես որ գծել էի, ցավոք հանգամանքների բերումով այդպես չգնաց։ Իհարկե լինում են, չէ՞, բոլորիս կյանքում դեպքեր, որ դու տարվա սկզբին էսպես գծ գրում ես, բայց այնպես չի գնում։ Իմ դեպքում այս տարի ինչ որ շատ խտացված էր դա, շատ շուտով կներկայացնեմ Ամերիկայում իմ երգի պրեմիերան, որը պատրաստել եմ մոտ 1 տարի, եւ վերաբերվել եմ շատ մեծ պատասխանատվությամբ, կարող եմ ասել, որ սա իմ սրտի երգն է լինելու, այնտեղ լինելու է բացառապես Սյուզաննա Մելքոնյանը իր մեծ դիապազոնով, եւ մեծ հույսեր ունեմ, որ հանդիսատեսին դուր կգա անպայման։ Դե պատմիր, ինչ երգ է հեղինակը, երգը երաժշտությունը։ Հեղինակը կոմպոզիտոր Ռաֆի Ալթունյանն է, ում կողմից 1 տարի առաջ ես ստացա նվերի տեսքով, ինքը էսպես իր մուսան եկավ, ինքը գրեց եւ զանգարեց ինձ, ասաց, որ այս երգի մեջ ես միայն ու միայն լսում ու տեսնում եմ քեզ։ Սկզբում պետք է շատ ավելի վաղ լիներ պրեմիերան, բայց որոշակի իրադարձությունների շնորհիվ անդադ հետաձգվեց, ու տարին պետք է փակեմ անպայման այդ պրեմիերայով։ Իսկ ինչու Ամերիկայում։ Այնտեղ կա մրցանակաբաշխություն, ինձ հրավիրել են, եւ պետք է այդ երկը լինելու պրեմիերան։ Այդ մեծ բեմում կատարեմ, ինչը ինձ համար այնքան սպասված է, որովհետեւ 1 տարի պատրաստել երկը, դա շատ երկար աշխատանք է, էլի պիտի ասեմ, Դավիթ, դու կարաս։ Այո, եւ պետք է նաեւ նշենք, որ մրցանակաբաշխությունը այդ տեղի ունենալու Dolby հեղինակավոր թատրոնում, որտեղ Օսկար մրցանակաբաշխությունն է անցկացվում, եւ կարծում եմ նաեւ քեզ համար շատ բեմեր ես իհարկե տեսել, բայց հատկապես Dolby բեմից ելույթ ունենալը, եւ այնտեղ երկի պրեմիերան անել միանշանակ, ինչի համար շնորհակալ
շնորհակալություն են մարդկանց, ովքեր հավատում են, ինձ վստահում են, ու ամենակարևորը, ինչ է պետք, չէ՞ մարդուն, որ գնահատեն իր կատարած աշխատանքը, որովհետև էլի պիտի անդադես, եթե ասեմ Դավիթ, դու գիտես, որովհետև Դավիթ այո, այն սուբյեկտներից մեկն է, որը շատ ուղիղ կապ ունի արտիստի պատրաստվածության ու այդ անցած ճանապարհի հետ, ու մենք ժամանակին անցել ենք ճանապարհ, ու իհարկե անցել են տարիներ, բայց տարիների հետ ինչքան էլ կոփվում ես, ռեսուրսները քեզանից գնում, ու տարիների հետ նաև մի քիչ խոցելի ես դառնում, ինչքան մարդիկ ինձ գիտեն շատ էսպես պինդ, ուժեղ, միշտ հաղթողի կերպարում, բայց ես ուզում եմ, որ դու այդպեսին էլ կաս, ես այդպեսին կամ, բայց գիտես, երբ մարդիկ, չգիտեմ, լինում են, իհարկե ոչ բոլորը կարող են քեզ սիրել եւ այլն, բայց ես կուզենայի, որ հեռուստադիտողը իմանար մի բան, բեմի մարդիկ իրականում հոգու խորքում շատ խոցելի են, եւ քանի դեռ դուք չգիտեք ինքը ինչի միջով է անցել, այդքան հեշտ ու արագ մի վիրավորեք մարդկան, սա իմ խնդրանքն է։ Շատ ճիշտ։ Այո, ներփադ նկատն ունենք առհասարակ բոլոր արտիստների նկատմամբ, որովհետեւ այն, որ նրանց կյանքը, գործունեությունը ուղիղ կերպով հանրային է, որ որովհետև այդպիսին է ոլորտը, դա դեռ չի նշանակում, որ նրանք պաշտպանված են այդ հանրային բոլոր տեսակի խոցումներից եւ քննարկումներից եւ հակառակը, ուղիղ համեմատությամբ ավելի խոցելի են։ Շնորհակալություն քեզ, մենք ուշի ուշով կհետևենք հաջորդիվ զարգացումներին եւ կսպասենք պրեմիերային, որ ամենակարևորը դեկտեմբերին։ Շուտով մեծ։ Իսկ մենք շարունակում ենք եւ դարձյալ շարունակում ենք երաժշտությամբ։